Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ընդունել եւ գրանցել է Երևանի մետրոպոլիտենի նախկին 3 աշխատողների հայցադիմումը, որոնք 3 տարի առաջ զրկվեցին աշխատանքից ընդամենը 1 անգամ պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի ներդրման դեմ ցույցին մասնակցելուց հետո։ Ազատության հետ զրույցում նրանց փաստաբան Քրիստինա Գևորքյանը ընդգծեց. Հայաստանի դատարանները իրականացրել են ոչ օբյեկտիվ եւ կողմնակալ դատաքննություն, ոտնահարելով իր պաշտպանյալներ Գագի Գալստյանի, Սևա Քովանիսյանի եւ Անդրանիկ Գևորքյանի իրավունքները եւ խախտելով միջազգային մի շարք կոնվենցիաների հոդվածներ։ Այս խմբականակով, հա, խախտումների հետ կապված դա կլինի երևի թե առաջին գործը, որտեղ խախտվել է համ արդար դատակնության իրավունքը, խտրականության մոտեցումը ցուցաբերվել եւ խոսքի ազատությունն է խախտվել, ինչպես նաեւ սեփականության իրավունքը։ Անցած տարի Վճռաբեկ դատարանը մետրոպոլիտենի նախկին աշխատողների բողոքը վարույթ չէր ընդունել։ Ավելի վաղ վերաքննիչ դատարանը վճիռ էր կայացրել հոգուտ մետրոպոլիտենի ղեկավարության, բեկանելով առաջին Ադյանի որոշումը, որը անհիմն էր համարել ավելի քան 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետներին աշխատանքից հեռացնելու հրամանները։ Վերաքննիչ դատարանը նաև շարժասանդուղքի մեքենավարներին զրկել էր աշխատանքի չվերականգնելու դիմաց հատուցում ստանալու իրավունքից։ Ավելին, Հայաստանի դատարանները ուժի մեջ էին թողել Գագիկի, Անդրանիկի և Սևակի աշխատանքային գրքույկներում արձանագրված հիմնավորումը, թե գործատուն կորցրել է վստահությունը նրանց նկատմամբ։ Հենց այս պատճառով փորձառու մասնագետները տարիներ շարունակ չէին կարողանում նոր աշխատանքի տեղավորվել։ 4 անչափահաս երեխաների հայր Սևակը այսօր ապրուստը հոգում է օրավարձով աշխատանք գտնելով։ Գագիկի և Անդրանիկի ճակատագիրը ավելի լավ է դասավորվել, նրանք հիմնական աշխատանք գտել են։ Երեքներ ազատության հետ հեռախոսազրույցում ասացին. Էական չէ, կվերադառնան հին աշխատանքին, թե ոչ։ Պարզապես սկզբունքային հարց է, ապացուցել, որ սիրելի աշխատանքից զրկվել են անարդարացիորեն։ Ինչ որ բանը լինում, դու արդարես ու ապացուցում այդ մեծ բանափոխում, ոչ ունենք։ Բայց թող Եվրոդատանը մեր օկտին ընտրի, մեզ դա էլ է բավական, որպեսզի լույս աշխարհի ցուցանք, որ մենք ճիշտ ենք եւ ինչպեսի տեսակի ղեկավարներ կան հիմնարկներում այսօրվա դրությամբ, ոչ ցանկացած գրչի արվածով կարող են մարդու ճակատագիր որոշեն։ Մետրոպոլիտենի իրավաբան Արտակ Երեմյանը ավելի վաղ ազատության հետ զրույցում ասել էր, թե բավարարված է դատարանների որոշումներից, պնդելով, թե շարժասանդուղքի մեքենավարներին աշխատանքից հեռացրել են թերի աշխատանքի և մետրոպոլիտենին անդառնալի վնասներ պատճառելու համար, այսպես էլ չհստակեցնելով, թե ինչու 15 տարվա ընթացքում նրանցից և ոչ մեկին գետ 1 նկատողություն չի արվել։ Մինչդեռ նախկին աշխատակիցների փաստաբանը պնդում է, 1.5 տարի շարունակված դատաքննության ընթացքում մետրոպոլիտենի ղեկավարությունն այդպես էլ չկարողացավ այդ թերի աշխատանքի կամ պատճառած վնասի վերաբերյալ որևէ փաստ ներկայացնել։ Յուրաքանչյուր դատական նիստին ինչ-որ մի հորինված հիմք է ծագում, դա արդեն անընդունելի է, և ես կարծում եմ, որ շատ գործ ունեն ստեղ անելու դատարանները, այսինքն անկողմնակալ, անաչար դատարանները, որոնք ցավոք մենք այս պահի դրությամբ չունենք։ Այս պատմությունը վատ նախադեպ կարող է դառնալ աշխատող գործատու հարաբերություններում, կարծում է փաստաբան Գևորքյանը։ Ընդգծելով, գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող երկրում քչերն են համարձակվում բարձրաձայնել ոտնահարված իրավունքների մասին։ Առհասարակ աշխատողների իրավունքները պաշտպանված չեն Հայաստանում, որովհետև կարող եմ մի օր աշխատել լանձը և հաջորդ օրը, եթե ինչ-որ մի բան տնօրինությանը դուր չեկա, կարող է հայտնվի դրսում, այսինքն կարող է հայտնվի առանց աշխատանքի, ինչպես և 3 մետրոպոլիտենի աշխատողները, որոնք ունեն երեխաներ, ունեն ընտանիքներ և իրենց համար, այսինքն մետրոպոլիտենի համար դա ակնհայտ էր, որ իրենք չեն կարող նմանատիպ աշխատանք, հա, գտնել, այլևս չեն կարող գտնել։ Դեմ են պարտադիր կուտակայինին նախաձեռնության անդամ, Ելք Տաշինքից Երևանի ավականու անդամ ընտրված Դավիթ Խաժակյանը, ով հետևում էր այս դատական գործընթացին, վստահ է, Եվրադատարանը բավարարելու է այս հայցադիմումը և ցավով ընդգծում, նորից հարված է հասցվելու Հայաստանի վարկանիշին։ Եթե իրենք կարծում են, որ այսպես են պայքարելու ակտիվ, իրենց կարծիքը արտահայտող քաղաքացիների դեմ, ապա պետք է իմանան, որ Հայաստանում ավելի է հիմնավորվելու եվրոպական ազգերին դիմելու այս գործընթացը, և դրա արդյունքում տուժելու է բացառապես Հայաստանի Հանրապետությունը և տուժելու է Հայաստանի Հանրապետության արդարադատական համակարգը։
մեր այն բյուրոկրատիան պետական, որը անդհատ քաղաքացուն ստիպում է համակերպվել խնդիրների հետ, լուրջ վերանայման կարիք ունի, եւ որը նաեւ խոսում է այն մասին, որ քաղաքացիները գնում են եվրոպական դատարան են դիմում արդարադատություն փնտրելով, իսկ վատագույն դեպքում արտագաղթում են։